Սիրելով այդ ճանապարհը մարդիկ սուբյեկտը անցավ մինչև դպրոց հասան։ Դպրոցում շատ լավ ընդունեցին, կազմակերպեցին եւ հայրս շատ բարձր լավ ներկայացրեց սուբյեկտին որպես Եզդի ազգի լավ խելացի բարձր ներկայացուցիչ։ Թուրք բոլշևիկյան համագործակցությունը եւ Հայաստանի խորհրդայնացումը կիսատ թողեցին Ուսուբեկի շատ մտադրություններ, ծրագրեր, նպատակներ ու երազանքներ, քանի որ երկրի սահմանները գծվեցին Արաքսով ու Մայր գետից այն կողմ այլևս Հայաստան չկար։ Իթիվս այլ տարածքների, Սուրմալուի գավառը եւս կոմունիստները նվիրեցին թուրքերին։ Բազմահազար հայ գաղթականների հետ Ուսուբեկի ցեղապետության եզդիներին եւս վիճակված էր հանգրվան գտնել Արաքս գետի այս կողմում, Արարատյան դաշտում ու ավելի հեռավոր վայրերում։ Այս ամենով հանդերձ թեև ու թիկունք կանգնեց Հայաստանի առաջին հանրապետությանը, կառավարության եւ մտավորականների հետ տեսավ ու ճաշակեց հայ հեղկոմի կողմից իրենց մատուցած դառնությունները, ակտիվ մասնակցություն ունեցավ փետրվարի 18-ին բռնկած համաժողովրդական ապստամբությանը եւ հաջորդող կռիվներին, կառավարության հետ մեկտեղ անցավ Գարեգին Նժդեհի շնորհիվ անառիկ մնացած Զանգեզուր, Լեռնը Հայաստան։ 1921 թվականին սկսվեց փետրվարյան ապստամբությունը, Ուսուբեկը մասնակցություն է ունեցել ապստամբության պարտությունից հետո 1921 թվականի ապրիլի սկզբին ապստամբության մյուս մասնակիցների հետ հեռացավ Պարսկաստան։ Հայտնի է, որ այնտեղ նա որոշակի մասնակցություն է ունեցել հետագա գործընթացների հետ կապված քննարկումներին, հետագա ծրագրերի հետ եւ մշտապես լռել է եւ բացի մեկ անգամից, որ իր հետաքրքիր ծիծաղաշար նույնիսկ մտքերն էր տարտայտել, որ հայեր դուք հետևեցիք Եվրոպային, մենք էլ ձեզ հետևեցինք եւ ահա այս վիճակի մեջ։ Նրանք Ուսուբեկին չհիշեցին, երբ 1923 թվականին հրավիրեցին եզդիների նոր համագումարը, նույն խնդիրների մասին խոսեցին ինչ-որ նախորդում, բայց այս անգամ խորհրդային գաղափարախոսությամբ։ Կարծես թե այդ հարցերը նախորդ անգամ չէին քննարկվել։ Նրանք այդպես էլ, միևնույն է, չհիշեցին, դեռ ավելին, Ուսուբեկի հասցեին չարագուշակ ակնարկներ եղան, որոնք իրենց կոնկրետ մարմնավորում նստացան ավելի ուշ, 1929 թվականի վերջերին, երբ նրան դատապարտեցին եւ աքսորեցին Քյավառ։ Նրա աքսորը ազատ ռեժիմով էր, բայց ազգային պետական գործիչը խաղից դուրս էր հայտնվել, ով չնայած իրեն հասցրած վիրավորանքին հորդորում էր իր ազգակիցներին համակերպվել վիճակի հետ։ Պատմության մեջ անհնարին է գտնել մի դեպք երկու ժողովրդների միջև որևէ խնդիր է ծագել եւ այդ ինչ որ անհասկացությունները եղել երկու ժողովրդների մեջ եւ Եզդի ժողովուրդը մեր պատմության մեջ ամենակարևոր այսպես շրջադարձային պահերին մեր կողքին չի եղել։ Նման փաստեր հնարավոր չէ։ Եվ ես կարծում եմ, որ Ուսուբեկին նվիրված ֆիլմ, գիրք, նրա հիշատակը հավերժացնելու որևէ իրադարձություն մեր կյանքում շատ կարևոր է առհասարակ հայ հասարակության խնդիրները այսօր վաղը եւ ապագայում ճիշտ հասկանալու համար։ Մենք մեր բարեկամ ժողովրդի հետ պիտի շարունակենք կերտել մեր հզոր հայրենիքը եւ ինչու՞ չէ, մաղթենք, որ Միացյալ Հայաստանի գաղափարը իրականացնելուց մեր կողքին դարձալ լինեն բարեկամ Եզդի ժողովրդի ներկայացուցիչները։ Երկու տարի ազատ աքսորում գտնվելուց հետո այնուամենայնիվ նրան տեղափոխում են Երևանի բանդ եւ պահում 8 ամիս։ 1932 թվականի ամռանը նրան ազատում են։ Ուսուբեկը գյուղ է վերադառնում։ Ժամանակակիցներից մեկը հիշում է. «Ձիով գյուղ մտավ, ինչքան Եզդի կար, եկան նրան տեսության, բոլորին հետաքրքրում էր բեկի որպիսությունը. Մենք փոքր էինք, չէինք պատկերացնում, ինչ մեծ մարդ է, ինչ մեծ կյանք է ապրել, որքան բարի գործեր է արել բեկը. Սրբի տեսք ուներ, ուրիշ էր գույնը, ուրիշ գեղեցկությունը.
Այդ օրը նա ասել է, որ իրեն օգնել է տուն վերադառնալ աղասի Խանջյանը։ Աքսորը, բանտը և ամենակարևորը հոգեկան խռովքը արդեն իրենց նարել էին։ Եզդի ժողովրդի մեծ զավակը և հայ ժողովրդի նվիրյալ բարեկամը գնում էր դեպի մայրամուտ։ Չնայած դեռ 65 տարին չէր բոլորել։ թվականի ձմռան մի օր, հունվարի 12-ին, այս աշխարից հեռացավ մեծ մարդը, թողնելով ամենակարևորը, իր նվիրական անունը։ Նրա մարմինը ամփոփվեց Շամիրամի գերեզմանատանը, ուր միայն 1982 թվականին նրա շիրիմին հնարավոր եղավ հուշարձան կանգնեցնել։ Ուսուպ բեկի մահից հետո նրա գերեզմանը ուխտատեղի դարձավ, որովհետև ազգի ամենահարգված անհատը նա էր, Ուսուպ բեկ Թեմուրյանցը։ Նման դեպքերում է, որ ասում են մահից հետո սկսված անմահություն։ Անմահությունը մի գործ չի, ով սիրեց Հայաստանը, իր ողջ կյանքում գործեց հանուն Հայաստանի սկզբունքով։ Տարեկան մի քանի անգամ տարբեր առիթներով իրենց պապի և մեծ պապի շիրիմին են այցելում Ուսուպ բեկի սերունդները, թոռները, ծորները, ավելի փոքրերը, ծաղիկներ են խոնարում, աղոտք ու երախտիկի խոսքեր հնչեցնում։ Մեր ժողովրդի երևելի և մեծ զավակները, Ուսուպ բեկը և Ջահանգիր աղան, ճիշտ են հասկացել և գնահատել պատմության ընթացքը։ Եվ եթե մեր ազգը մնար Օսմանյան տիրապետության տակ, շատ արագ կորցրած կլիներ ամեն ինչ։ Մեծ եղեռնից հետո հայ ժողովրդի հետ գաղթելով արևելյան Հայաստան, մեր ազգը պահպանեց իր ինքնությունը և դավանանքը։ Դեռ ավելին ունեցանք մեր գիրն ու գրչությունը, գրականությունն ու կրթությունը, ու ոչ ոք չփորձեց կտրել մեր լեզուն և արմատները։ Գիտենք, որ Ուսուպ բեկը շատ հարգված էր ինչպես հայերի, այնպես էլ եզդիների շրջանում, և բոլոր դժվարին խնդիրները լուծվում էին նրա մասնակցությամբ։ Ուսուպ բեկի խոսքը եզդիների համար օրենք էր, մանավանդ երբ տարբեր գերդաստանների միջև գշտություն և անհամաձայնություն էր լինում։ Նրա գործն իմ համեստ ուժերի ներածին չափով ձգտում եմ շարունակել ես, հետևելով մեր ազգային ավանդույթներին։ Ուսուպ բեկը շատ բարի մարդ էր, օգնում, աջակցում էր բոլորին, առանձնապես աղքատներին, դժվարության մեջ գտնվողներին։ Ասում են, ով անգամ նրան երազում տեսնում էր, այդ օրը հաջողության ճանապարհը բաց էր լինում նրա համար։ Իմաստուն էին Ուսուպ բեկի գերդաստանի ավակները, նրա հայրը, մեր մեծ պապերը։ Հայրը ուզեց, որ որդին սովորի Գևորգյան ճեմարանում լավ կրթություն ստանա։ Ես ուրախ եմ, որ իմ նախաձեռնությամբ Ուսուպ բեկ անունը ստացած դպրոցում են սովորում Շամիրամցի երեխաները։ Ուսուպ բեկը, իմ պապը, սրբորեն շարունակեց իր նախորդների գործը, միշտ եղավ իր ժողովրդի կողքին, իր ազգին բերեց, հասցրեց այստեղ, հայկական հող, եզդիներին փրկեց իր սպառ բնաջնջումից։ Եվ այսօր եզդիները իրենց տունն ու տեղն ունեն, իրենց օջախները։ Դեռ ավելին, եզդի ժողովրդի արժանավոր զավակները, Ուսուպ բեկի գործի շարունակողները սրբատեղի են ստեղծում Հայաստանում։ Այս դեպքում խոսքը Միրզա Սլոյանի մասին է, ով ակնալճում սրբատեղի և հուշահամալիր կառուցեց, ուր տեղ է գտել նաև իմ պապի, Ուսուպ բեկի արձանը։ Մենք էլ մեր ընտանիքով Ուսուպ բեկի հուշարձանը 1982 թվականին դրեցինք մեր գյուղի գերեզմանատանը, իսկ կիսանդրին իր հաստատուն տեղը գտավ Սարդարապատի հուշահամալիրում։ Մի ավակի առաքելությունը, ասել է թե բեկի պարտականությունները։
Dele Debrone, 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 Le Debrone. Moni Gundino Tiva Hazar Nezet de Poldoe, Roma Reche Khoi Vedate, Ejur Merdole Gweldoe, Disa Despekriya Khazar Dine Şerfedi Mlete. Miştel Hürenkalen, Usubyanneri Şamiramun Gıtnavok Ojakhnere, Yev Aysorva Hasanineri Tsegapeti, Majid Usubyani kam Majid Bekitun, ով ամենա ավակն է, խոհում եւ իմաստուն մի մարդ, ով մեզ հետ զրուցելու եկավ իր Կորան փոքրիկ Թենգիզի հետ։ Ես շատ ուրախ եմ, որ Ուսուբեկի գործը ապրում է, և կան այն մեծ սիրով շարունակողներ։ Անմիջականորեն ինձ է վիճակված գրել Գերդաստանի ավագի առաքելությունը, ասել է, թե բեկի պարտականությունները։ Իմ զավակները՝ Վազիրը, Բադոն, Քյարամը, Սայիդը, ևս նախանձախնդիր են, և ամեն ինչ արեցին, որ գրքեր գրվեն իրենց մեծ պապի մասին։ Այս գործը մեծ պատասխանատվությամբ իրականություն դարձրեց լրագրող Մանուկ Մուրադյանը։ Այնպես ստացվեց, որ իմ հայրը, Ալիխան Բեկը, ով փոխարինում էր Ուսուբեկին որպես ցեղապետ, վախճանվեց 1959 թվականին։ Ես այն ժամանակ երիտասարդ էի, բայց ինձ էր վիճակված կրելու ցեղապետի պատվավոր, բայց դժվարին պարտականությունները։ Արդեն ավելի քան կես դար է, ես իրականացնում եմ այդ գործը։ Ես միշտ պահել, փայփայել եմ մեր ընտանեկան ավանդույթները, ազգային սովորույթները, հարգել եմ մեր մեծերի հիշատակը, հպարտացել եմ մեր նախնիներով, խոնարհվել նրանց հիշատակի առջև։ Նրանց գործը շարունակելով ես միշտ պատրաստ եմ եղել հարթելու ազգի տարբեր գերդաստանների միջև ցակած վեճերը, անհաշտությունները, հակադրությունները և այլ խնդիրների հետ կապված ստեղծված դժվարությունները։ Ուսուբեկի բարի անունը, իմաստուն խոսքերը, խելացի մտքերը միշտ մեր ազգի հետ են։ Գեղանկարիչ Արմեն Հարությունյանի համար Ուսուբեկի կերպարի համար լավագույն բնորդը նրա թոռն է, Մաջիդ Բեկը, նրա գործի շարունակողը, ով իր զավակների և մերձավորների հետ միշտ բարձր է պահում իրենց պապի մեծ անհատի բարի հիշատակը։ Իսկ գեղանկարչի համար պատմական լուսանկարի զուգորդումն է Մաջիդ Բեկի դիմագծի հետ, ով նման է իր պապին։ Ուսուբեկի թողած ավանդը ես փորձեցի ներառել իր կերպարում։ Չգիտեմ ինչ չէ ստացվել, ես նրա մեջ տեսնում եմ բարություն, ես նրա մեջ տեսնում եմ սեր, նվիրվածություն իր ազգին, ինչու չէ նաև այն ազգին, որի հետ նա բարեկամություն է արել դարերով և երևի ուխտել է իր ժողովրդին, որ հատկապես հայ ազգի հետ նրանք լինեն եղբայրներ։ Ես թերթել եմ արխիվային շատ էջեր, թերթել եմ նաև Վաղամերիկ Մանուկ Մուրադյանի գիրքը նվիրված Ուսուբեկին։ Ինձ թվում է աճող սերունդը պիտի ճանաչի նրան, պիտի ճանաչի այն հերոսներին, որոնք որոշակի ներդրում են ունեցել հայ ժողովրդի պայքարի անկախության, լինել չլինելու այդ դաժան ծանր ժամանակաշրջանում։ Այսօր ինչ որ առնչվում է Ուսուբեկի հետ սրբության սրբուսը, ինչպես Շամիրամցիների, այնպես էլ բոլոր նրանց համար, ովքեր այցելում են այս բնակավայրը, ուր անցած տարի 15-20-ական թվականներին ոչ միայն հաստատվեց հասնիների ցեղը Ուսուբեկի գլխավորությամբ, այլև եզդիներ այլ ցեղերից։ Նրանց հույսն ու հավատը Ուսուբեկն էր, իր լայնախոհ ու փիլիսոփայական կոնկրետ և կառուցողական մոտեցումներով։ Ուսուբեկի նախնիները ջերմ հարաբերությունների մեջ լինելով Սուրմալուի գարվարի Իգդիրի մեծ հարուստ ուսյալ կրթված մարդկանց հետ, Ուսուբեկը ունենալով ճեմարանական կրթություն, լինելով խելացի մարդ, եզդիների ապագան տեսնում էր Հայաստանում։ Եվ այդ պատճառով էլ եզդիներն էլ արևմտյան Հայաստանի
Usubeki galkhavorutyamb amphortsank gaghtetsin Arevelyan Hayastan. Yev Usubeki misht koch er are iz azgakistnerin havatarim linel hay jogortin. Yev aysorva zamanak'e shangalum yegats iradrutyunere apatsutsetsin vor chisht er yegel Usubeki aitpisi motetsuma. Նա իր տունը կառուցել էր ձորի պրնկին, հին գյուղատեղիում, որ մարդիկ տեսնեին, որ իրենց առաջնորդն էլ է հաստատվել այստեղ, այս հողում։ Այսօր այդ տարածքը Ուսուբեկի գերդաստանի հետնորդներին է պատկանում։ Թերևս այստեղ նրա մասին հիշեցնում է Բուխարիկի մի փոքրիկ տուֆե կտոր, որը մնացել է որպես սրբության սրբոց ուսուբյանների համար։ Ուսուբեկը իր ժողովրդի հետ եկել է այս գյուղը, Շամիրամ գյուղը 1917 թվականին։ Այստեղ եղել է Ուսուբեկի տունը։ Ցավոք սրտի այդ տանից հիմա ոչ մի բան չի մնացել այս հացատան տեղը։ Այս գյուղում ամենամեծ տունը, երևի ամենահանեց հարուստ երևացող տունը եղել է այս տունը, որը հատկացրել են Ուսուբեկին որպես ազգի ցեղապետին։ Ցավոք սրտի այդ ամբողջից մնացել է մենակ այս քարը, որը տեղադրված է եղել Ուսուբեկի օդայում, այսինքն իր հյուրասենյակում, որպես բուխարա։ Ու այս քարը հիմա այս օրվա դրությամբ այս վիճակով պահպանվում է այստեղ։ Ուսուբեկի մասին կարելի է պատմել ժամերով, շատ կարելի է պատմել, որովհետև Ուսուբեկը եղել է սուրբ մարդ։ Մեր մեծերը պատմում են, թե Ուսուբեկը ժողովրդին, ասենք որ ստեն ապրի, այդքան բարի է եղել, հացը իր ձեռի մեջ փշրում էր, ասում էր տանենք մրջուների կերը տանք, այդպիսի անձնավորություն է եղել Ուսուբեկը։ Բարի մարդ է, այո, Երանի այն մարդում, որ Ուսուբեկը օրշներ։ Ուսուբեկի բարի հիշատակն ապրում է Շամիրամում։ Ամեն օր դպրոց գնալիս աշակերտներն անցնում են միջանցքում տեղադրված Ուսուբեկի և Կոմիտասի բարեկամությունը խորհրդանշող հուշարձանի կողքով։ Այստեղ յուրաքանչյուր երեխա ոչ միայն լավ գիտի այդ բարեկամության մասին, այլև ձգտում է հասու լինել Կոմիտասի երաժշտությանը։ Ուսուբեկի անվան դպրոցը կրթոջախ է, առաջին հերթին, կրթոջախ, որտեղ կրթվում են հիմնականում Եզդի երեխաներ։ Եվ կրթվում են լավ ավանդույթներով, կրթվում են Ուսուբեկի, Կոմիտասի թողած ավանդույթներով։ Մենք ունենք կարգին, լավ կազմակերպված կոլեկտիվ, որը կարողանում է կազմակերպել դպրոցի աշխատանքները և կամաց-կամաց նրանց տանում է գիտության բարձունքները նվաճելու։ Այս երեխաները մի քիչ ավելին են ուսումնասիրում, քան թե սովորական հայկական հիմնական դպրոցի աշակերտները։ Նրանք նաև ուսումնասիրում են Եզդիների պատմությունը, հայ Եզդի առնչությունները և Եզդերեն լեզուն։ Փաստորեն մի քիչ էլ ավելի են իմանում, քան թե սովորական հայկական դպրոցի աշակերտները։ Մենք դպրոցում ունենք Եզդերենի դասեր շաբաթական 2 ժամով։ 2012 թվականին Հայաստան Հրատարակչությունը ձեռնամուխ եղավ Մանուկ Մուրադյանի Ուսուբեկ աշխատության հրատարակմանը։ Նախապես ասեմ, որ ես ծանոթ էի Մանուկ Մուրադյանին, գիտեի նրան թե լրագրողական աշխատանքից և թե որպես պոետ, որովհետև նա կոչումով պոետ էր, և ճիշտ ասած շատ զարմացել էի, թե ինչպես պետք է պոետը կարողանա ուսումնասիրել պատմագիտական նյութը և այդպես բծախնդրորեն մտնել ուրեմն Ուսուբեկի և Եզդիների պատմության, ազգագրության, բանահյուսության ծալքերը։ Բայց, քանի որ ես նաև գրքի խմբագիրն է և առաջին ընթերցողներից էի, առաջին շնորհավորող է եղա Մանուկ Մուրադյանին, որովհետև գրվել էր կուր, գիտական առումով հագեցված, հարուստ մի գիրք, և առաջին անգամ շատ հարցերի պատասխաններ, որոնք մեզ միշտ հետաքրքրել են հայերիս, հայ մտավորականությանը, միշտ հետաքրել են, այստեղ փաստորեն փորձել էր Մանուկ Մուրադյանը պատասխանել. Ովքեր են Եզդիները, ինչ հավատք ունեն, ինչ կրոն են դավանում,
Եվ որն է նրանց ազգային առանձնահատկության, ազգային ինքնության տարբերակիչ ուրեմն բաղադրիչները։ Մանուկ Մուրադյանի նյութը Ուսուպ Բեկն էր։ Իմաստուն մի մարդ, իմաստուն այր, ինչպես նրան կոչել է Սիմոն Վրացյանը, եւ Մանուկ Մուրադյանը կարողացել էր Ուսուպ Բեկի կենսագրությունը բացելով նրա շրջապատի մարդկանց պատմական իրադրությունները բացելով հասնել անհիշելի պատմական ժամանակաշրջանների, նույնիսկ օգտագործելով բանահյուսական նյութը եւ վերլուծելով դրանք, հասնել Եզդիների բնորոշմանը, բնութագրմանը։ Ուսուպ Բեկի շարավիղները ավելին են ուզում տեսնել, որը թույլ կտա միշտ բարձր պահել եւ ապագային փոխանցել իրենց 26-րդ ցեղապետի անունը։ Ինչպես իրենք են ասում, 70 տարի լռություն է եղել Ուսուպ Բեկի եւ նրա սերնդակից գործիչների ու հերոսների մասին։ Հիմա կուզենային, որ նրանց մասին ավելի ու ավելի շատ խոսեին, նաեւ գնահատվեին նրանց ծառայությունները հայոց հողի ազատագրման եւ պահպանման գործում։ Չէ՞ որ նրանք իսկական նվիրյալներ եւ հերոսներ են։ Այս առումով թերևս դրվատելի է Վաղարշապատի քաղաքապետ Կարեն Գրիգորյանի եւ ավականու որոշումը Զվարթնոց թաղամասի փողոցներից մեկը կոչելու Ուսուպ Բեկի անունով։ Սա յուրովի հարգանքի տուրք է մեծ անհատականության հիշատակին նրա 145-ամյակի արդիվ։ Վերջերս փողոցի սկզբնամասում ցուցանակ տեղադրվեց եւ փոքրիկ հանդիսություն եղավ։ Ուբելյանը նշվեց ակնալճի եզդիական սրբատեղիում տեղի ունեցած հանդիսության ժամանակ։ Այստեղ հավերժ իր տեղը գտավ Ուսուպ Բեկի արձանը։